փաստաթուղթը այն ժամանակ պիտի ստորագրի, երբ որ կա համարժեքություն, կա հավասարություն, երկու կողմերի կամարտահայտություն, ասենք հարցը իրականում հասնելու խաղաղության, բայց որ նայում ենք, ասենք իրանց ռիտորիկային, ես ոնց որ մի քիչ, ասենք, չեմ ուզի այս պայմաններում մենք խաղաղության պայմանագիր կնքենք, այսինքն գիտեք ոնց որ զիջողի դերում գտնվելով, սենց ասած, չկնքենք այդ պայմանագիրը, թող կնքենք հավասարը հավասարի դեպքում։ Խաղաղություն չի կարող լինի, հազարամյակներով ենք մենք տուժված, չի կարող լինի դա։ Հա, 100-ի համար կարող խաղաղություն լինի, բայց 10-ի համար խաղաղություն չի լինելու։ Մարդիկ կորցրել են։ Ոնց կարող է լինի։ Հա, սերունդներ փոխվի կամ կոմունիստական իշխանություն պետք է լինի, որ ազգային տարբերություն չդնի։ Այդ վաղ, ասենք, մահակը, եթե ձեռներին լինի, կլինի այդ բանը։ Պետք է զինվեք։ Ամենակարևոր հարցը դա է։ Անպայման պետք է մենք զինվենք։ Դա պետք է լինի։ Եթե մենք ուժեղ լինենք, մենք ուժեղ ենք, էլի մենք ուժեղ ենք, է։ Այսօր ճիշտ է, մենք ցույց ենք տալիս, որ այսպես է, այսպես է, մենք շատ ուժեղ ենք։ Էլի կգնանք վրաներով կանցնենք, բայց մենք չենք անում դա։ Մենք խաղաղություն ենք ուզում։ Միայն խաղաղություն։ Թշնամու հետ խաղաղություն։ Կլինի, կլինի։ Երեք անգամ այդ նույն բանը եղել է Հայաստանում, երեք անգամ, էլի խաղաղություն եղել է։ Բան ես կասկածում եմ։ Որ կստորագրեն։ Խաղաղություն։ Եթե ինքը, ասենք, հնությունները ջարդում, թափում, գերեզմաններ, խաչքարեր, տոեսի եկեղեցիներ, բաներ, այդ ոնց կարաս ասես դրա բարուշ։ Կամ ինչ չեն դրա դեմ առնում։ Չէ, միջազգային բանը թող, ասի, ինչ ես անում։ Պետք է լինես ուժեղ, որ քո հետ հաշվի նստեն։ Պարտված երկրի ղեկավարը, պատերազմում պարտված երկրի ղեկավարը չի կարա լինի։ Ավարտված է այդ թեման։ Ինձ համար դա է։ Գերագույն գլխավոր հրամանատարը եթե պարտված է լինում, բնական է, սենց էլ պետք է լինի։ Լավ կլինի, ցտեսություն ասի, ուրիշ բան չէ։